Առաջին ծրագիրն է ATV հեռուստաընկերության ուղիղ եթերում, սիրով ողջունում ենք ձեզ, բարի լույս, հարգելի հեռուստադիտողներ, երկու ժամ շարունակ ես եւ Ձիաննան փորձելու ենք ձեզ հետաքրքիր ինֆորմացիա փոխանակել եւ ասեմ այսօր նորից հյուրառատ եւ հյուրաշատ է լինելու առաջին ծրագիրը։ Բարի լույս։ Բարի լույս, շատ սիրելի գործընկերուհի Անի։ Սիրո՞ւմ ես իսկապես ինձ։ Իսկապես ինչ կա զարմանալ, զարմացար դու Անի։ Չէ, ուզում եի հասկանալ, անկեղծ եւ սիրող ասում, դրական եւ դրական էմոցիաներ տվող մարդեսնու, որի համար ես եւս շնորհակալ եմ։ Փոխադարձ։ Բարի լույս ելի հեռուստադիտողներ, ATV-ի ուղի եթերում առաջին ծրագիրը սկսված է։ Սիրով ողջունում ենք ձեզ, չնայած որ եղանակը այսօր շատ անբարենպաստ է, անձրև է, բայց ամեն դեպքում բարձր պահում ենք տրամադրություններս եւ երկու ժամ շարունակ լինում առաջին ծրագրի շրջանակներում։ Այ անձրևից խոսեցիր, ես ցանկանում եմ ընթերցել հետեւյալ բանաստեղծությունից հատված. «Պատահում է սիրտդ լցվում ու չի լալից ժամանակին»։ Ամպա անձրև է խոստանում ու չի տալիս ժամանակին։ Շտապում է կամ ուշանում եւ այդպես էլ գլխի չընկանք, թե մեր ուզած ժամանակը երբ է գալիս ժամանակին։ Ո՞վ է այս բանաստեղծության հեղինակը ըստ քեզ։ Ըստ ինձ եւ սա պատահական չէր, որ դու ասացիր այս բանաստեղծությունը, իհարկե Համոսահյանի բանաստեղծությունն է, սիրելի հեռուստադիտողներ, ինչու Համոսահյանի, որովհետեւ Անի այսօր, այսօր Համոսահյանի ծննդյանօրն է, հարգելի հեռուստադիտողներ, Համոսահյանի ամենասիրելի հայ ստեղծագործողներից, բանաստեղծներից է եւ պարզապես չենք կարող չանդրադառնալ նրան։ Իհարկե Համոսահյանին պետք է ավելի խորը ուսումնասիրել, նրա ծննդյանօրը ավելի այսպես երկար ժամանակ տրամադրել խոսել, բայց քանի որ մենք այդքան շատ ժամանակ չենք ունենում ես ու Ձիաննան այսպես ձեզ հետ առանձին շփվելու, թեկուզ այս տարբերակով փորձեցինք հիշեցնել, որ այսօր մեծ ընտանաստեղծի ծննդյան օրն է, շատ սիրենք, շատ կարդանք մեր մեծերին, մեր բանաստեղծներին, իսկապես որ գնալով էլ ավելի ենք համոսում դպրոցական տարիներին, մի փոքր դեռ այն գիտակցությանը չենք լինում, այո, որ մենք ունենք իսկապես հզոր գրողներ, ավելի հասուն տարիքում ենք դրա մասին այսպես խորապես մտածում եւ հասկանում, եւ Համոսահյանն էլ բացառություն չէ եւ հենց այդ գրողներից է։ Եվ ասեմ, որ Համոսահյանի մասին մեծերը շատ հետաքրքիր ձևով են արտահայտվել, մի քանիսը այսպես կընթերցենք հիմա։ Զանգեզուրյան կիրճերից մեկում ծվարած լորից եկավ այդ բանաստեղծը Համոսահյանը։ Ոչ, սոսկ բնանկարներ չէ, որ Սահյանը բերեց մեր պոեզիային։ Այն բնանկարների ցալքերում նրա ամենախոշոր շերտերում մի արդար ու բարի մեծ ու ազնիվ հոգու շարժում կա։ Հոգու ամբողջ մի պատմություն, իսկ ճշմարիտ բանաստեղծությունը ոչ այլ ինչ է, եթե ոչ պատկերների խորքում թաքնված հոգու պատմություն, ասել է Վահագն Դավթյանը, ով Համոսահյանի մտերիմ ընկերներ։ Անի, այստեղ ես նաև ունեմ բանաստեղծություն Համոսահյանից, որը ես առանձնացրել եմ եւ կցանկանամ դերասանական տաղանդը դրսեւորելով ընթերցիր բոլորս վայելենք։ Անի, այս պահին այդպես չեմ կարող, բայց կփորձեմ։ Ուզմունքը շատացրի դերասանի մոտ այս պահին։ Այս պահին պատրաստ չեմ, այո։ Միտեղ իշխան ուտեր, միտեղ համեստ հովիվ, միտեղ ճոտ եմ եղել, մեկի մոտ մտերիմ, մեկին հազիվ ծանոթ, մեկին խորթ եմ եղել, մի օր զարթնած անտառ, մի օր հնձած հովիտ, մի օր կորդ եմ եղել, ինչ եմ եղել, եղել միայն ինչ ասեք, թե ես ավելնորդ եմ եղել, ես կատարյալ մարդու մարգարեի աստծո հավակնորդն եմ եղել։ Ահա ինքը բավականին երկար բանաստեղծություն է, բայց այսպես կրճատ եւ հակիրճ ներկայացրեցինք ձեզ, սիրելի հեռուստադիտողներ, եւս մեկ անգամ շնորհավորելով մեծանուն բանաստեղծ Համոսահյանի ծննդյան տարեդարձը։ Եվ առիթ է, այո, եւս մեկ անգամ բոլորիս հիշեցնելու, որ եթե նույնիսկ ընթերցել ենք, չնայած չեմ կարծում, որ բոլոր ստեղծագործությունները, բանաստեղծությունները հասցրած լինենք ընթերցել, նույնիսկ եթե ընթերցել ենք, վերընթերցելու ճիշտ ժամանակն է։ Եվս մեկ այսպես կարծիք Համոսահյանի վերաբերյալ, Հրահրանտ Մաթևոսյանը նրա մասին ասում էր. «Համով ոսկեբերան Սահյանը»։ Սահյանը եղել է Սահյան է եղել 1914 թվականի ծնունդ, իր ժողովրդի զավակ, եղերնի ու գաղթերի համայնավարացման եւ հավատակնության ու պատերազմների վկա, ինքը իր եւ մեր սոսկույությունն ու իսկ հաղթանակ ու հրճվանք էր համարում։ Սահակյանը ժամանակների ու տարածությունների մերաշ ջղուտ ու դյուրագրգիր խաչմերուկի հայ մարդը եղավ, եւ իր խոսքը մեր երթի համար օրհներք է, եւ իր գործը մեր դրոշին ճիշտ մեր պատկերը դարձավ, եւ որովհետեւ հաճախ թափոր ենք առանց դրոշի, ավելի հաճախ առաջնորդվում ենք ուրիշների սրբապատկերներով։ Սահյանի գործը էականորեն կարևոր է, այսպես է արտահայտվել Հրանտ Մաթևոսյանը իր ընկերոջ, իր կոլեգայի վերաբերյալ։
Իհարկե, ինչպես արդեն նշեցի, անվերջ կարելի է խոսել Սահյանից, նրա կենսագրությունից, նրա ստեղծագործություններից, անցած ուղուց եւ այն ժառանգությունից, որը թողել է հայ ժողովրդին Համո Սահյանը, հատկապես այն խոսքերն է, չէ, բոլորի մոտ տպավորված լինում, եթե նույնիսկ Սահյանից որևէ բան չիմանան, բոլորը գիտեն, ինձ բացակայ չդնեք այս խոսքերը եւ ամենատպավորիչ եւ ամենահուզիչ եւ ամենամտածելու տեղիք տվող, մեզ բացակայ չդնեք, հարգելի հեռուստադիտողներ, մենք շատ քիչ ժամանակով հեռանում հեռուստաէկրաններից, տեսահոլովակ ենք դիտում, որից հետո կվերադառնանք և կողջունենք մեր հյուրերին։ Ես իհարկե խոստացել էի, որ մեր հյուրերին ենք ողջունելու, բայց նրանց ողջունելուց առաջ սիրով ուզում եմ ներկայացնել մեր հաղորդման գործընկերոջը։ Ով է մեր հաղորդման գործընկերը։ Մեր շատ սիրելի գործընկերն է Վիվալդի հոլը, սիրելի հեռուստադիտողներ, եւ սիրով ներկայացնում ենք, թե որտեղ կարող եք ձեր լավագույն ժամանցը անցկացնել։ Այո, եւ ի դեպ նշեմ, որ վերջերս Վիվալդի հոլը նշեց իր 10-ամյակը մեծ շուկով հրավիրված էին բոլոր այն սույքերը, ովքեր այս 10 տարիների ընթացքում լավագույն սույքերը, ովքեր այս 10 տարիների ընթացքում իրենց հարսանիքը նշել էին Վիվալդի հոլում, եւ նրանց համար եւս շատ հետաքրքիր անակնկալ էր սպասվում, ուղևորություն երկու անձի համար Իտալիա, երկու նմանատիպ ուղևորություն, մեկը արդեն այն սույքերից մեկը շահեց, ովքեր վաղուց էին ամուսնացել, իսկ մեկնել դեռ հարսանիքը չէր կայացել, նշանադրված զիքերից մեկը շատ 10 տարին պետք է լրացած։ Չէ, այդ 10 տարվա ընթացքում հրավիրված մասնակցեցի։ Իսկ ով ասեց, որ ես չէի մասնակցել, Ձիան, այո, ես էլ եմ մասնակցել, ուղղակի իմ բախտը չբերեց, որ ես շահեմ։ Ցանոթի միջոցով չէր, էլի հասկանում ես, թափանցիկ էր։ Եվ մեր հեռուստադիտողներին ուզում եմ հիշեցնել, որ 2012 թվականի վերջին է բացվել Երևանի առաջին հոլը, սա եւս ֆիքսենք, Վիվալդի հոլը, դրական էներգետիկա եւ լուսավոր ընթարցակ սրահ, պրոֆեսիոնալ բեմ եւ ակուստիկա, շքեղ ծայնային էֆեկտներ, բարձրակարգ սպասարկում, բարեհամբույր անձնակազմ, քիմքին հաճելի համեղ խոհանոց եւ տաղանդավոր երաժիշտներից բաղկացած բացառիկ բեն։ Այս տասնամյակի ընթացքում Վիվալդի հոլում շուրջ 3000 երջանիկ ընտանիքի հիմք է դրվել։ Նշվել են հարյուրավոր ծնունդներ, կնունքներ, կորպորատիվներ եւ այլ ուրախ առիթներ։ Սրահի բակում կա ընթարցակ ավտոկայանատեղի, ինչպես նաեւ դրսում զաքսի եւ տորթի կտրման արարողության հնարավորություն։ Վիվալդի հոլում յուրաքանչյուր հաճախորդի ցուցաբերվում է անհատական եւ յուրովի մոտեցում։ Այստեղ բոլորը հեռանում են բարձր տրամադրությամբ նորից վերադառնալու ակնկալիքով։ Հիշեցնում եմ, հասցեն Ազատության 24 կոտորակ 44 եւ հեռախոսահամարը 0919027777 0919947777։ Եվ այսպես գեղեցիկ եւ հիանալի առիթները իսկապես կարող եք նշել Վիվալդի հոլում, սիրելի հեռուստատիտողներ, ինչպես անին նշեց, եւ մեկ անգամ հիշեցնում ենք հեռախոսահամարը 0919027777։ Այս պահին հարգելի հեռուստատիտողներ, գովազդ կլինի մեր եթերում, ես վայելում եմ այս պահին նաեւ Անձրևի ձայնը, խշխշոցը, շատ լավ պարզ լսվում է մեր տաղավարում, որից հետո կվերադառնանք եւ արդեն կողջունենք մեր հյուրերին։ ATV-ի ուղի եթերում շարունակվում է առաջին ծրագիրը, սիրելի հեռուստատիտողներ, եւ եկել է ճիշտ ժամանակը, որպեսզի ներկայացնենք մեր հաջորդ գործընկերոջը, AMG Group-ին։ Բոլորի ուշադրությունն ենք հրավիրում, ովքեր զբաղվում են ձկնաբուծությամբ։ AMG Group-ը ձկնաբուծությամբ զբաղվող ընկերություններին առաջարկում է աննախադեպ ցածր գնով ձկանկեր, երկու տեսակի կարմրացնող եւ սովորական, 20% յուղայնությամբ եւ 40% պրոտեինացված, վիտամինացված։ Մեծածախ գնումների դեպքում կարող եք զանգահարել 0966616665 հեռախոսահամարով եւ գրանցել իհարկե ձեր պատվերները։ Ահա, հարգելի հեռուստադիտողներ, ես ցանկանում եմ նաև նկարագրել այն մթնոլորտը, որում ես եւ Դիանան աշխատում ենք։ Քանի որ մեր հարկը, մեր տաղավարը շենքի ամենաբարձր հարկում է, այստեղ շատ լավ լսվում է Անձրևի ձայնը, եւ բացի այդ մենք այստեղ ունենք ցիտիկներ, այո, այստեղ բույն են դրել ցիտիկները, իհարկե չի երևում։ Երևի տանիքին ինչ որ հատվածում եւ նրանց այսպես ծլվլոցը երկեցիկ ձայնն է նաև լսվում։ Մի խոսքով շատ ռոմանտիկ վիճակում ենք հայտնվել, կարծես թե եթե այսպես կողքի տեսախը մտածենք, անտարում ենք։ Չէ, չդիտենք, այո, կթվա թե մենք բնության գրկում ենք, ինչը էլ ավելի է մեզ ոգևորում, լիցքավորում, որպեսզի մենք ժպիտներով շարունակենք առաջին ծրագիրը։ Ի դեպ, մեկ ինֆորմացիայով ցանկանում եմ կիսվել, Ֆրանսիա Լադանի վախումբը թողարկել է նոր Վայո Վայա single-ը, եւ ի դեպ նշեմ, որ 22 ժամվա ընթացքում
ընթացքում YouTube-ում երգը լսելի է դարձել արդեն 22,000 մարդու, կար ժամանակում մեծ լսելիություն ունի, դեռ տեսահոլովակ չունի, երգը դեռ տեսահոլովակ չունի, բայց եթե ընթերցում ենք մեկնաբանությունները, նրանց երկրպագունները պահանջում են, որ այս երգը ևս պետք է շատ շուտ ունենա տեսահոլովակ։ Տեսնենք, որքանով հաշվի կառնեն երկրպագուների կարծիքը, երաժիշտները, Լադանի վախումբը, բայց կարծում եմ այս երգն էլ կունենա անպայման տեսահոլովակ եւ հաջողություն, շատ հետաքրքիր ոճով են նրանք սկսել մուտք գործել շոու բիզնես, ներկасնել իրենց երգերը եւ այս պատճառով էլ նաեւ ունեն մեծ լսարան։ Ահա, արգելի հեռուստադիտողներ, մենք ինչպես նշել էի, շատ հյուրեր ունենք այսօր, չեմ ասի դեռ ովքեր են լինելու։ Այո, փակակցելու դեռ չենք բացում, սիրելի հեռուստատեսողներ։ Այսպես պայն ես ցանկանայի մեզ հուշեր Տիկոն ինչ ենք անում։ Սուրճ ենք խմում։ Ոչ մա չենք անում, հա։ Շփվում ենք իրար հետ, հա։ Ասում եմ դեռ ինչ սուրճ, ինչ բան, այդքան չեք աշխատել, որ սուրճ խմեք, մի քիչ պետք է աշխատեք, հասկանանք արժանի եք արդյոք սուրճ խմելու այսօր, թե ոչ, ամեն դեպքում մենք արժանանանք դեռ։ Արժանանանք, իհարկե, անի, եւ ես մեկ անգամ կարող ենք հեռուստատեսողին հիշեցնել, որ էկրաններից այն կողմ չգնանք, քանի որ մեր եթերը շարունակվում է եւ դեռ արժևում է մեր շատ հետաքրքիր։ Մեկ-մեկ կարող եք գնալ, շատ-շատ մի լսեք ցանկայն։ Գավեք հեռուստաէկրաններին այսպես մնա հեռուստաէկրանների արժե, մեկ կարող եք զբաղվել գործերով, արգելի հեռուստադիտողներ, եւ նաեւ մեր հեռուստադիտողների չաթերը գնացել են արդեն աշխատանքի եւ մեզ դիտում են հետո արդեն օնլայն հարթակներում։ Պետք է սիրով խոստովանենք, որ մենք հասանելի ենք օնլայն հարթակում։ Բայց այսօր մենք մոռացել ենք հիշեցնել, կարծում եմ գրեթե բոլոր գիտեն, որ այսօր շաբաթվա աշխատանքային վերջին օրն է անի եւ մեզ սպասում է ուրախացրիր։ Եմ ես սպասում եմ հանգստյան օրերը, այնպես որ կարելի է էլ ավելի բարձր պահել տրամադրությունը եւ պլանավորել, թե այդ շաբաթ եւ կիրակի օրերը ինչ պետք է անել։ Եթե իհարկե եղանակը մեր պլանները չխաթարի։ Ես նայել եմ, եղանակը բավականին լավ է եւ արագ է։ Մի թիմ այլ կարելի է նայել հասկանալու համար շաբաթ կիրակի։ Շաբաթ կիրակի կարծեմ ինչ եղանակ է լինելու, ըստ այդ էլ կորոշենք, թե որտեղ կարելի է գնալ եւ անցկасնել մեր ժամանցը, իսկ բոլոր նրանք, ովքեր պատրաստվում են մեծ միջոցառում ունենալ, պատրաստում են նշանադրվել, հարսանիք ունենալ, չգիտեմ, ունդկանունք, այսպեսի կարևոր հստակ կամ մեկ համիջոցառումներ ունենք, արգելի հեռուստատեսողներ լավագույն հասցեն, իհարկե Ազատության 24 կոտորակ 44 հասցեմ գտնվող Վիվալդի հոլն է, որտեղ կարող եք գնալ ոչ միայն այսպես ասեմ լավ ժամանց ունենալ, այլ նաև ամեն ինչից գոհ լինել, որովհետև այս սրահը ինձ համար գիտես ինչն է կարևոր, որ հիմնականում այսպես սյուներով են լինում սրահները եւ խանգարում են, որ միշտ հյուրերը դժգոհ են լինում, ինձ ինչու այս սեղանին նստացրին, իսկ ինչու այս սեղանին, սյունը խանգարում է կամ բանալի, այսպես որ սեղանին էլ նստեք, ամեն ինչ տեսադաշտ է, բացի սյուներ չկան, որ ձեզ խանգարեն, առաստաղը եւս մեկ շատ կարևոր բան ինձ համար շատ բարձր է, այսինքն չի ճնշում, այո, չի ճնշում, ամեն ինչ տեսանելի է, աուրան շատ լավն է եւ ամենակարևորը ցանկանում խոհանոցը հրաշք եւ նաեւ բենդը, որի մասին մանրամասն անդրադառնալու ենք, քաղաքի առաջին բենդը, որ նման մեծ կազմով է ներկայանում եւ մատուցում է իսկապես որակյալ երաժշտություն։ Այս պահին այսօր լրատվականը կդիտենք, հարգելի հեռուստադիտողներ, որից հետո կվերադառնանք, շարունակենք առաջին ծրագիրը։